այս ձևաչափով դուք առողջապահական գործունեությունում որևէ առաջընթաց չեք ունենալու։ Իսկ հիմա COVID-19-ի համավարակից հետո գիտեք ինֆեկցիոն հիվանդությունների կլինիկայի միֆն էլ այսպես ասած պայթել է, որովհետև արդեն այլ ինֆեկցիոն վարակներով բուժման հետ կապված խնդիրներ կան։ Կամ անկեր առողջապահության նախարարության քաղաքականություն մշակող մարդիկ։ Մաշկաբանության կենտրոնը միացնում եք արվացկաբանական կենտրոնին, որինչ անեք։ Այսօր իշխանական բուրգը այնպիսին է կառուցված, որ շատ հարցեր ձեզ չեն տալիս։ Կանցնի մի X ժամանակ, կլինեն որոշակի փոփոխություններ եւ դուք կունենաք շատ հարցեր։ Կոչ եմ անում բոլոր բժիշկներին, որևէ պատվաստանի ջանկետ անց, ես իրենք հասկանում են, ես ինչ եմ ասում, այնպես կորեկտ չէ ավելի բաց խոսելը, կոչ եմ անում չանել նման բան։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք առողջապահության նախարարության պետական առողջապահական գործակալության նախկին պետ, առողջության իրավունք կազմակերպության համանախագահ Ծաղիկ Վարդանյանի իշխանակություն Տիկին Վարդանյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Վարդանյան, վերջին շրջանում բավական, այսպես ասած, մեծ աղմուկ բարձրացավ, որ պոլիկլինիկաները փորձում են օպտիմալացնել, եւ Երևանի ավականին իր թեթև ձեռքով ընդունեց այս որոշումը։ Ինչ հետևանքներ է այն ունենալու մեր քաղաքացիների համար ձեր գնահատմամբ։ Նախ շնորհակալություն հրավերի համար, բավականին զգացված եմ, որ առողջապահության ոլորտին անդրադառնում եք, որովհետև այս վերջերս ոնց որ մի տեսակ ավելի քիչ են անդրադառնում, գուցե կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Այո, իրականում դուք շատ ճիշտ եք նկատել, որ վերջին ժամանակներս շատ հետաքրքիր ձևով օպտիմալացում բառը այսպես կողք եք հաշված այդ տերմինը եւ ինչ որ վերամիավորում, միաձոլում տերմիններով, ոնց որ թե ուզում են շեղել, բայց դա նույն բանն է, օպտիմալացնել նշանակում է ծառայությունները բերել օպտիմալ իրավիճակի, այն կարելի անել եւ ծավալելով, եւ ընդհակառակը վերամիավորելով եւ պակասեցնելով, այնպես որ ինքը որևէ բան չի իրենից այնպես չի, ինչի չեն որևէ փոփոխություն դրանից չի էության մեջ չի լինում։ Վերջին ժամանակներս Երևանի ենթակայության բժշկական կազմակերպություններին, որ մեծամասն պոլիկլինիկաներ են, այսպես ցենց որոշում կայացվեց, որ պետք է այդ պոլիկլինիկաները միավորվի, շուրջ 11 պոլիկլինիկայի մասին է խոսքը, առողջության առաջնային պահպանումում իր այսպես հավաքագրած բնակիչ ունեցող պոլիկլինիկաներ էին, որոնք միավորվել էին այսպես 5 առանձին միավորումների մեջ, եւ գիտեք ինչն է ամենա անհասկանալին, թե արդյոք առաջին խնդիրը, որի մասին պետք է խոսել, արդյոք որևէ հետազոտություն արվել է, արդյոք այս ընտրած պոլիկլինիկաների միավորումը ունեն հիմքեր, որտեղից է այդ հիմքերը, ինչ ուսումնասիրություն է իրականացվել եւ ինչ արդյունքային ցուցանիշներ եք դուք այսպես ասած ցանկանում հասնել միավորելով պոլիկլինիկական օղակը։ Ընդհանուր առմամբ պետք է ասել, որ 2000 թվականից առողջության առաջնային պահպանման բարեփոխումների ծրագրի տրամաբանությունը եղել է այլ։ Ինչ է եղել ընդհանրապես։ Հայաստանի Հանրապետությունում ներդրվել է ընտանեկան բժշկի ինստիտուտը։ Մարդիկ գնացել են, վերապատրաստվել են, առանձին խմբային եւ անհատական ընտանեկան բժշկի օֆիսներ են ստեղծվել, եւ հիմնականում իհարկե պետք է փաստել, որ այն կայացել է ու հիմնականում մի փոքր բացառություններով մարզային մեր այսպես բնակչության շրջանում, Երևան քաղաքում եւ մեծ այլ մարզային քաղաքներում պոլիկլինիկական ծառայությունները որպես այդպիսին մնացին։ Նույնիսկ այս պոլիկլինիկաներում բավականին կան բժիշկներ, որոնք վերապատրաստվել էին այդ նույն ծրագրերով, նախատեսել էին, բայց մնաց պոլիկլինիկան որպես այդպիսին չգործեց այն սկզբունքը, որ առողջության առաջնային պահպանումը պետք է հնարավորինս մոտեցնել բնակչին, բնակվող վայրին։
ինչ է դա նշանակում, դա նշանակում է այնտեղ, որտեղ դուք ապրում եք, այսպես մի փոքր սենց զբանով ասեմ, ֆորմալ, ոտքով պետք է հասնել այն կազմակերպությունը, որտեղ դուք հավաքագրված եք։ Ընդ որում, Հայաստան առողջապահության, ես ուզում եմ ասեմ, որ Երևան քաղաքում, եթե սենց վերցնենք վերջին այս այսպես ասած հոսքը քաղաքացիների Երևան եւ հակառակ, դա Արցախի հանրապետությունից, հա, որոշ քանակի մոտ 50,000-ի կարգի բնակչությունն ու ժամանակավոր բնակեցված, ապա հիմա մեր տարածքում այնպես իրավիճակ է, որ որոշակի այդպես մուտքեր կան, միջին հաշվով մոտ 1,100,000 բնակչի մասին է խոսքը, որ Հայաստանի Երևան քաղաքում բնակվում են եւ հավաքագրված են։ Նրանք կարող են ցանկացած Երևան քաղաքի վարչական տարածքի ամբողջ տարածքում ցանկացած պոլիկլինիկայում հավաքագրվել անկախ իրենց բնակության վայրից, միայն Երևան քաղաքի տարածքում, եթե բնակվում են Երևանում, մշտական կամ ժամանակավոր, այդ երկու դեպքում էլ։ Այս դեպքում, եթե դուք միավորում եք իրար եւ ստացվում է այնպես, որ շուրջ, ասենք օրինակ, եթե թիվ 1, թիվ 5 քաղաքային էնդոկրին եւ թիվ 4 էս բոլորի վերամիավորումը, մոտ 40,500 մարդու մասին է խոսքը։ Տարածքային առումով նրանք բավականին հեռավորություն ունեն իրարից, այսինքն նրանք մոտիկ պոլիկլինիկաներ չեն եւ չեր էլ կարող լինել մոտիկ պոլիկլինիկա, որովհետեւ յուրաքանչյուր տարածք ուներ իր, այսպես ասած, նախկին սովետական սպասարկող պոլիկլինիկաները, որոնք հետո վերենացվել այսպես առանձին փակ բաժնետիրական ընկերությունների 100% պետական բաժնի մասը։ Եվ միավորումը բերելու է բացառապես ինչի՞։ Եթե կարողանանք հասկանանք, գուցե ընկալենք, թե ինչի համար են անում։ Այո, հասկանում են, որոշակի շենքային պայմաններ, տարածքներ ազատվելու են։ Եկեք դրա մասին պարզ տեքստով ասենք, ասեք, որ առողջապահական ցուցանիշները տվյալ դեպքում մեզ անհասկանալի է, բայց մենք տարածքներ ենք ազատելու, որոնք շատ կարևոր նշանակություն ունեն։ Եթե ամբողջ առողջապահության տրամաբանությունը տարածքներ ազատելու մեջ է, ուրեմն իրենք իրենց խնդիրը լուծել են։ Ում համար, ինչի համար են այդ ազատում։ Ում համար, ինչի համար, չգիտեմ, որևէ նախկինում, եթե որևէ օպտիմալացում լինի, մեր ապա քառակուսի մետրով ֆիքսվում է, թե ինչքան տարածք է ազատվելու եւ այդ տարածքը նախատեսված է ինչի համար օգտագործել, ինչ ծառայությունների համար, բարի լինեին դրա մասին հստակ գրել, իսկ եթե չի գրված, ապա շատ տարօրինակ ձևով նմանակվել են նախկին, այսպես ասած, գործելավոճին, ինչ իրենք նախկին բառը շատ են սիրում, ես էլ կրկնում եմ, բայց շատ այնպես ամփույթ է արված, որովհետեւ այս ձևաչափով դուք առողջապահական գործունեությունում որևէ առաջընթաց չեք ունենալու, ընդհակառակը։ Իսկ եթե ֆինանսականին անցնենք, ուրեմն այստեղ եկեք մի բան հստակ իմանանք, որ պոլիկլինիկաները ֆինանսավորում են հավաքագրած բնակչի թվով, այսինքն ունենակ 10,000 բնակիչ, կունենաք 10,000 անգամ X գումար յուրաքանչյուր բնակչի համար, մարդաշնչով ֆինանսավորման մեխանիզմի մասին է խոսքը։ Կունենաք 40,000, կլինի 40,000։ Եթե որևէ մեկը ասի, որ գիտեք ինչ, կպակասեն տնորենները եւ այլն, եւ այլն, դուք ունենալու եք տնորենի փոխարեն այդ նույն քանակի տեղակալներ, որոնք տվյալ տարածքում պետք է իրենց մենեջերական աշխատանքը իրականացնեն, մանավանդ եթե տարածքները, իսկ ինչի եք բնակչության համար ստեղծում լրացուցիչ նա փաթեթավորում են արդյունավետ կառավարման, հա, այսպես ասած, հիմքով։ Արդյոք արդյունավետ կառավարում իրականացվելու է, երբ այսպես ասած մի բժիշկը պիտի ընդունի ոչ թե 1000, այլ 10,000 հոգու։ Տեսեք, իմ կարծիքով, քանի որ իրենք դրա մասին այդպես չեն բարձրացնում ու համոզված են, որ չունեն վերլուծություն, ուղղակի համոզված եմ, ես չեմ ուզում անձնավորել, բայց եկեք անկեղծ խոստովանեք, որ դուք չունեք որևէ վերլուծություն սրան։ Եթե ունեք, խնդրում եմ թող ներկայացնեն ու թող դնեն հանրային քննարկման, որովհետև այսպիսի խնդիրը հանրային խնդիր է, տեսնենք այդ դեպքում, կտեսնենք ինչքանով է արդյունավետ այն ցուցանիշները, որոնց բարելավման համար դուք գնում եք այս խնդիրներին։ Բացառությամբ այն, որ ձեզ մոտիկ, ձեր համար հաճո մարդիկ կարող են ինչ-որ որոշակի պաշտոն սպասեցնել, այդ թողնում ենք դա անձնական դիրույթում, անցնում ենք զուտ առողջապահական բնագավառի բարելավման ցուցանիշներ։ Ինչ խնդիր եք տեսել, որ
օպտիմալացնում եք, նու վերամիավորում եք ներեգություն։ Ես ինչի եմ այսպես ասում, որ մի քանի անգամ ուղակի լսեցի, որ իրենք մենք չենք օպտիմալացնում, մենք վերամիավորում ենք։ Հարգելի գոլեգաներ, վերամիավորել, միաձուլել, միավորել, օպտիմալացնել, դա նույն process-ն է, որևէ ձևով խնդիրը չի փոխվում դրանից։ Հիմա վերամիավորել եք, ինչ խնդիր եք տեսել, որի բարելավման կամ այդ խնդիրի լուծման համար դուք միավորել եք այս, ես ձեզ ասեմ որպես մարդ, որը բավական երկար աշխատել է եւ մարզային առողջապահությունում, սկսել է սանիտարի աշխատանքից, ես մինչեւ ընդունվել եմ բժշկական բանի ինստիտուտ, մեր ժամանակներում ինստիտուտ էր, հիմա համալսարանում եմ, եւ աշխատել եմ շտապօգնությունում բուժքույր, ապա հերթով այդպես մինչեւ այստեղ բոլոր տարածքում որպես մարդ, որ անձամբ աշխատել է բոլոր մակարդակներում, ես ձեզ ուզում եմ ասել, սրանով բացառապես վատարացնելու եք վիճակը։ Ինչ առումով եք վատարացնելու, ամբողջ աշխարհը գնում է առողջության առաջնային պահպանման ոլորտում, ընդհակառակը հնարավորինս տարածվելուն, առնվազն դուք պետք է մոտ այլ մոդել կիրառեք, եւ վերջի վերջո երբ է վերջականապես սովետ միությունից մնացած այս մոդելը վերանայվելու։ Երբ ենք մենք հասկանալ, որ մենք ապրում ենք այլ իրականությունում, որ պահանջներն ու այս պարտավորությունները եւ նաեւ ծառայությունների շուկայում պահանջը բնակչի փոխվել է, որովհետեւ ինքը բնակիչ է 30-40 տարի բաղեմության բնակիչ է, չէ՞, իր պահանջներով, իր կոմունիկացիաների անհրաժեշտությամբ, հետեւաբար պետք է առաջնային ուղակի բարեփոխում։ Ես կարդացել եմ, այո, գրված է 23 թվականից մենք սկսելու ենք բարեփոխելը։ Կարող եք ասել, ունեք մոդել, եթե 23 թվականից այլ մոդելով է բարեփոխվելու, ինչի համար է նոր հիմա օպտիմալացվում։ Եթե անելու եք, պատրաստեք, նախապատրաստեք բոլոր ինֆրաստրուկտուրաները եւ եկեք ստեղծեք նոր առաջնային օղակը, ահողակի նոր կառուցվածք։ Սա սովետ միությունից մնացած պոլիկլինիկաներն են։ Այո, այդտեղ պետք է բարեփոխումներ արվի։ Ես այն առաջին մարդն եմ եղել, որ ողջունել եմ Արսեն Թորոսյանին, երբ որ ինքը ասաց, որ պետք է Երևանի քաղաքապետարանի ենթակայության բժշկական կազմակերպությամբ, բայց սա չէ այն, ինչը ես այն տեսլականը, որը որ պետք է լինի Հայաստանում։ Մենք որևէ ձեւ առողջապահությունում չենք ունենա ոչ մի շարժ, մինչև առաջնային օղակը տեղից չշարժենք։ Մինչև ասում եմ, որ չեղած, այսպես ասած, գույքի ձեռքնել են կրակընկել Տիկին Վարդանյան։ Ստացվում է այդպես, ես բացի այս վերամիավորման մեջ ազատ տարածքներ ունենալուց, այսինքն մենք ունենանք ազատ տարածքներ, գուցե դրանք շատ անհրաժեշտ են քաղաքապետարանին։ Գուցե ես այդ մասով չունեմ տեղեկատվություն, գտնում եմ, որ դա ոչ բժշկական է, եւ գուցե, բայց եթե դուք 50,000 կամ 17 պոլիկլինիկան ինքը 34-35,000 բնակիչ սպասարկող մեծ պոլիկլինիկա է, ամենալավագույն մենեջերական գործունեություն իրականացող լավագույն պոլիկլինիկան այս է ձեր։ Ինչի՞ եք միացնում նորից ինչ-որ խնդիրներ առաջացնում, եթե հենց արդեն իսկ ինքը համարվում է 25,000-ից բարձր 40,000-ի մոտ պոլիկլինիկա, խոշոր պոլիկլինիկա։ Ինչն է իմաստը, իմաստը որն է, ասենք որ ինչ որ որոշակի հարցեր լուծվի, նորից եմ կրկնում, բացատրեք ինչ է կանոն, բացատրեք այդ որ մոտ որ ծառայությունն է դրանից ավելի բարելավելու։ Եթե ես ընդհանեն կարող եմ միայն մի բան ասել, ընդհանեն որ առաջնային օղակը ունի հստակ հետևյալ ֆունկցիա՝ առաջնային կանխարգելում, երկրորդային կանխարգելում եւ երրորդային կանխարգելում։ Որը ինչ է նշանակում առաջնային կանխարգելում, դուք պետք է հավաքագրած բնակչին ամեն օրը բացատրեք, որ առողջ ապրեք, մի ծխեք, աղը քիչ օգտագործեք, հա, այն ինչ որ sense ընդհանուր ուզում եք փաթեթավորված ներկայացնենք ձևով մարդկանց, նաեւ դուժու դուգանքով, դա պետք է լինի ընդհանրապես առաջնային օղակի բժշկի, այսպես ասած, գործիքը, որը շատ քայլեք, հա,
սնունդը ճիշտ կարգավորեք, ապրեք այսպես եւ այլն եւ այս սա առաջնային կանխարգելի, այսինքն թույլ չես տալիս, որ մարդու մոտ հիվանդությունը առաջանա։ Երկրորդային կանխարգելի մարդեն դա սկրինինգ այն ընդլայնեք սկրինինգները։ Հարգելի գոհեգաներ, ընդլայնեք սկրինինգները, ամբողջ աշխարհը սկրինինգային գործունեությունն է իրականացնում։ Ինչի՞ չեք ուզում մեծ ծավալով արեք։ Ոչ վարակիչ հիվանդությունների 3 պարամետրով սկրինինգ եք անում, անհարմար եմ զգում այդ 3-ը, ասեմ, ճնշում, չափել ու շաքար արյան մեջ շաքարի մակարդակ որոշել է։ Ինչ սկրինինգի մասն է խոսքը, եթե մեր ընդհանուր ծառայություններում դա վաղուց կա արդեն։ Լուրջ սկրինինգներ արեք, լուրջ ձևով առաջին էտապում հայտնաբերել լուրջան ցուցանիշ բարձրացրեք, ես կընդունեմ։ Անկախ ամեն ինչից, կասեմ, շատ ճիշտ քայլի վրա են մարդիկ, այնինչ որ մենք պետք է 3-րդ, 4-րդ ստադիայում ու շատ ցած բարդացած դեպքեր հայտնաբերենք, մենք հայտնաբերում ենք շատ ավելի վաղ եւ շատ արագ ենք բուժում, էժան ենք բուժում, ու ամենակարևորը մարդը մնում է աշխատունակ եւ հնայի ստեղծման հետ կապված խնդիրներ չեն ունենում։ Հիմա եւ 3-րդային կանխարգելումը, դա այն կանխարգելումն է, որ արդեն մարդը իր տարբեր տեսակի հիվանդություններից հետո շարունակական բուժում պետք է սպասել, հսկողություն պետք է իրականացնի։ Եկեք ձեր այդ 3 մեծ ֆունկցիան, որը առաջնային ողականում է, սա ես ինչ որ աքսիոմա է, ինչ որ ես ասում եմ, ասեք, որ մասն է բարելավելու նրանից, որ ոչ թե 30, 40, 20 կամ 15000 բնակիչ է սպասարկում, այս սպասարկում է, չգիտեմ, 50000, մոտավորապես 50-40, ես այսպես հերթով բոլոր սպասարկումները նայում եմ, իրենց հավ այդ միավորներ բավականին մեծ խոշոր պոլիկլինիկան են լինելու։ Երկրորդը, մի իրավիճակ եղավ մեր մոտ, որ գիտեք ինչ արեցին, եղավ մի պահ, որ առաջնային օղակից վճարովի ծառայություն հասկացությունը հանվեց բավական տարիներ առաջ, եւ այդ ժամանակ այսպես ասած առաջնային օղակի պոլիկլինիկան, ամբուլատորիան համարյա 100%-ով, դե 100-ը մի քիչ շափազանցացրած է, մոտավորապես մի 90%-ով ինքը իրականացնում է պետական պատվերով աշխատանք, այսինքն իր ֆինանսավոր իր հասույթը ձևավորում է պետական պատվերի պայմանագրից։ Եկեք այդ խնդիրը միած վերանայեք, ճիշտ է արդյոք թե չէ։ Այսօր, երբ որ ես հետադարձ հայացք եմ դարձնում եւ իրավիճակն եմ նայում բժշկական ծառայությունների շուկայում, ապա սա շատ լավ պայմաններ ստեղծեցինք, որ մաներ, մուներ ամեն առաջին հարկում կամ նկուղային հարկում լաբորատոր ախտորոշիչ հետազոտության չվերահսկվող փոքրիկ կենտրոնիկներ, որտեղ անհասկանալի է եւ անվերահսկելի է, թե ինչպիսի լաբորատոր բաներ են օգտագործում, նյութեր են օգտագործում։ Ես չեմ ուզում որևէ մեկին սևացնել, բայց վերահսկողական մեխանիզմը այդ քանակի վրա, որտեղ վճարովի ծառայությունը իրականացնում, չէ՞ գիտեք, լաբորատոր գործիքային ամեն քայլափոխին Հայաստանի Հանրապետության եւ Երևան քաղաքում եւ մեծ քաղաքներում մենք ականատես ենք այդ իմ ասած այդ process-ին։ Հետևաբար ստացվում է, որ զարգացած վճարովի ծառայություններին, ծառայությունները բացի պետական պատվերի փաթեթից, դրեք լրացուցիչ պետական ծառայությունների փաթեթ, դրեք լրացուցիչ ծառայությունների փաթեթ, ու որ մարդկանց համար հրապուրիչ լինի պետական պոլիկլինիկաներում գրանցված լինելը։ Իմիջիալոց ես ուզում եմ նաև որպես տեղեկատվություն ձեր թուրքտվությամբ հայտնեմ, որ մարդը անսահմանափակ քանակով կարող է տարվա ընթացքում փոխել իր պոլիկլինիկան, որի համար պետք չէ այնտեղ, որտեղ դուք հավաքագրված եք գնալ, այ ընդհակառակը, որտեղ որ դուք ուզում եք գնում եք, ներկայանում, ասում եք, ես գալիս ձեր մոտ եմ ուզում արդեն սպասարկվեմ, էլեկտրոնային հարցման միջոցով այդ խնդիրը լուծվում է, ձեզ պետք չի այդ պոլիկլինիկա գնալ։ Հետևաբար, որպեսզի հրապուրիչ լինի, ես խոշորացում եմ ընդհակառակը, վերահսկողական մեխանիզմների թույլացում է գնալ, որովհետև ձեզ առնվազն մի տարի պետք է, որպեսզի այդ ամբողջ մենեջերական կառուցվածքը կարողանա կարգավորել նույնիսկ ամենալավագույն այսպես մոտիվացիաներով։ Եկեք արեք այդպես, վերցեք հազակ տվեք վճարովի ծառայության, այն ինչ որ պետ պատվերով է, պետ պատվերով է, գումարեք վճարովի ծառայություն, ինչի մասին է խոսքը, թող իրենք լինեն մրցունակ, որովհետև տեսեք, Երևանում մի բան ասեմ, Երևանում 1 միլիոնի 700000-ը պետական հիմնարկներ են հավաքագրված, 300000 մարդ մասնավոր կարբետ կլինիկաների, պոլիկլինիկաներում է հավաքագրված, եւ հավատացեք, եթե եղավ այս վիճակը, փոխվելու է։
Այս միգրացիան ներքին դեպի այլ կազմակերպություններ հավատացեք այդպես է լինելու։ 1 տարի առաջ թեգուցե մի փոքր ավել մարզերում, հա, ծննդատները, այսպես ասած, վերամիավորվեցին, էլի փակվեցին, էլի այս գործընթացն իրականացվեց, էլի անդրեցին արդյունավետ կառավարում եւ այլն։ Ինչ արդյունքներ ունենք այսօր այդ ուղղությամբ, հատկապես հաշվի առնելով, որ դեմոգրաֆիական խնդիր ունեցող երկրում ծննդատներ փակվեցին։ Ծննդատների հետ կապված փակվեցին մինչև 100 ծնուն տարեկան ունեցող ծննդատները։ Իհարկե այդ ծննդատների փակման այս չափանիշները վերցված էր առողջապահության համաշխարհային կազմակերպությունից եւ բավական մշակված էր։ Ի տարբերություն այս փոփոխությունների, իրական մեծ հանձնաժողովով բոլոր ծնդոկրություն իրականացնող կազմակերպություններում հանձնաժողովը եղել էր եւ տեղում հստակ ամրագրել էր բոլոր խնդիրները։ Այսինքն նախապես մինչեւ այս փոփոխությունը իրականացնելը բավականին լուրջ հետազոտություն արվել շուրջ 2-3 ամիս ևողության, դրանք մոտավորում, դրանք 50-ից ավել, 54-55 կազմակերպության մասին է խոսքը, եւ բոլոր չափանիշները հարմարացրել են առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, եւ այո, մի քանի տարածքներում փակվեցին ծնդոկնությունը։ Ինչ է տվել մեզ, եթե հիմա մենք նայում ենք մահացության առաջին ցուցանիշը հայերին առողջապահության, դա մայրական մահացության ցուցանիշն է, մայրական մանկական, ընդհանրապես դա ընդունված բան է։ Եթե նայում ենք մայրական մանկական, այստեղ այդքան էական չի ազդում մայրական մահացության ցուցանիշը, ապա առանձնապես բարելավում չի եղել։ Հետևաբար այն ինչ որ մենք արել ենք, ինքը առանձնապես էֆեկտ չի տվել, այդպես մեծ էֆեկտիվություն չի առաջացրել, եւ ընդհակառակը գուցե եւ դժվարացրել ենք մարդկանց այսպես ասած ծնդկանի տեղափոխումը համապատասխան կլինիկա։ Ինչու այդպես եղավ, որովհետեւ դրանից հետո պետք է այդ տարածներում դրվեր, այսպես էր նախատեսած իհարկե, դրվեր շատ լավ շտապօգնության ծառայություն, այնպիսի շտապօգնության ծառայություն, որը շատ արագ, առանց այսպես ասած խնդիրների, պետք է եւ ծնդօգնության եւ առաջին անհետաձգելի բուժօգնության հետ կապված շատ արագ հասցնել տեղ, նման այդպես ինչ որ տենց փոփոխություն մեծ չի եղել։ Իհարկե շտապօգնությունում փոփոխություններ եղել են, մեքենաներ են այդպես սանիտարական ավտոմեքենաներով համալրվել է եւ այլն, բայց ինքը տենց հատուկ շեշտադրում այդ կոնկրետ այդ տարածքների վրա ցավոք սրտի չի եղել, որը իհարկե ոնց որ թե կիսատ է մնացել։ Եւ ինչ վերաբերվում է դեմոգրաֆիկ, իհարկե առողջապահական ցուցանիշը դեմոգրաֆիկ ցուցանիշների բարելավման մեջ շատ փոքր ցուցանիշ է, եւ նույնիսկ էքստրակորպորալ բեղնավորման ստացված երեխաների, հա, այսօր որ այսպես մեծ շատ անթատ ռեկլամենանում, պետք է անկեղծ ասել, որ ինքը այդքան էլ մեծ ազդեցություն չի թողնում դեմոգրաֆիայի վրա, բայց կազմակերպման առումով կարծում եմ, որ այսօր մեր կառավարությունը ունի խնդիր եւ անպայման պետք է չանտեսի այնտեղ, որտեղ փակվել են այդ ծնդատները, պետք է ուժեղացնել այլ ծառայություններ, այն ծառայություններ, որոնք կկոմպենսացնեն այս ցուցանիշների, որպեսզի հետո չունենանք այլ խնդիրներ, մի օր կունենանք տնային ծնունդների ավելացում, այդ տնային ծնունդները իրենց հետ հաջորդիվ կունենան տարբեր տեսակի մայրական խնդիրներ, երեխայի հետ կապված խնդիրներ, ոնց որ հետ ենք գնում, որը այդքան էլ ցանկալի չի։ Մենք մի պահ բավականին լավ ցուցանիշներ ունենք, բավականին մոտ 3 անգամ իջել էր մայրական մահացության ցուցանիշը, հետևաբար պետք է պահել անկախ ամեն ինչից, պետք է առողջապահության նկատմամբ վերաբերմունքը լինի հետևի անվտանգության առումով, այո, ինքը մարդ ու առողջությունը դա համար առաջին, նաև բացի սահմանների անվտանգության պահելը մարդիկ պետք է լինեն առողջ, որ կարողանան մնացած հարցերը, այսպես ասած, իրականացնեն, պետություն պահեն, էլի շատ կարևոր է։ Իսկ ինչ վերաբերվում է օրինակ նույն բանը, ես չեմ կարող, նույն ձևով չեմ կարող բարձրաձայնել եւ ասել միավձիայի կանխարգելման կենտրոնի եւ ինֆեկցիոնի, հա, ինֆեկցիոն
կլինիկայի այսպես միավորումից ստացած կոնգլոմերանտին, ինքը ոնց որ եղավ ոչ ճիշտ այսպես աճով մի հատ կոնգլոմերանտ, եւ գիտեք ինչն է ամենա տարօրինակը, որ միավ ձյայի կանխարգելման կենտրոնը, ես չեմ սխալվի, եթե ասեմ, որ ամենակայացած բժշկական կառույցն էր։ Ինչ է դա նշանակում? Նա կոմունիկացիաները արտաքին աշխարհի հետ բոլոր խնդիրներում ուներ առաջադեմ մոտեցումներ։ Այսօր ես մենք գիտեք ունենք այսպիսի մի հատ մոտեցում, եթե մի բանի մասին չենք խոսում, չկա դեռ, մենք դա չենք կարող գիտակցենք, որ ինքը շատ կարևոր է։ Եթե այսօր որևէ միջամտություն ստանալու համար մարդիկ ինչ որ տարբեր բժշկական կազմակերպություններ կամ կոսմետոլոգիական կամ սալոններ են գնում եւ չեն վախենում, որ միավ վարակվելու են, ի շնորհիվ այն համաճարակաբանական գործունեությանը, որ իրականացրել էր այդ թիմը, բավական խելացի թիմ էր հավաքված, եւ այս միավորումը ինքը շատ արդյունավետ միավորում էր, երևի թե մի ինչ որ կվելուց են, կլինեն մարդիկ, ովքեր որ կունենան քաղաքական այսպես կամք, կվելուց են եւ հետողորմյական են այս ամեն ինչը, որովհետեւ այստեղ նաեւ այլ խնդիր կա, COVID-ի, COVID-19-ի այս համավարակը։ Այդ շրջանում, հա, երբ բոլորը հիվանդանոցներին բացում են, հիվանդանոց ենք այսպես ասած միավորում, փակում, ինչպես է հասկանալ, որն էր միտումը ի վերջո։ Ի վերջո ես իհարկե միտումը կարծում եմ, որ միտումը եղել է այն, որ այնուամենայնիվ այդ միավորումը պետք է որ ռեսուրսների ինչ որ միավորում տար, բայց այդպես չեղավ, եւ այն մարդիկ, ովքեր որ այդ գործունեությամբ զբաղվում են, ցավոք այս պահին իհարկե համաճարակաբանական գործունեությամբ են զբաղվում տարբեր ամբիոններում եւ այլն այլ հասարակական կազմակերպություններում, բայց ոչ պետական կառույցում, որոնց պետք չի կորցնել, որովհետեւ կադրերը ստեղծվում են տարիներով եւ այդ կադրերը պետք է կապ չունենան, մենք իրենց նկատմամբ դրական ենք դրամադրված, թե բացասական, այսպես ասած նրանք մեզ դուր են գալիս, թե դուր չեն գալիս, հա, իրենց բնավորության գծերով, եւ պետք է գնահատվի կադրի ունակությունը ու նրան անպայման պետք է տեղ դրվի, որովհետեւ նորից եմ կրկնում, կադրերի կադր ստեղծելու համար այն էլ այդպիսի փոքր ոլորտում, այնքան շատ նեղ ոլորտ է, շատ տարիներ են պետք, տարիներ են պետք, վերապատրաստումներ են պետք, վերամասնագիտացումներ են պետք, անընդհատ պետք է լինեն կապի մեջ տարբեր միջազգային կառույցների հետ, տարբեր այլ միավձյալի կենտրոնների հետ, որպեսզի հետ չմնան, հա, հետ չկարողան այս բոլոր այն մոտեցումներից, որոնք իրականացվում են։ Իսկ հիմա COVID-19-ի համավարակից հետո, գիտեք, ինֆեկցիոն հիվանդությունների կլինիկայի միֆն էլ այսպես ասած պայթել է, որովհետև արդեն այլ ինֆեկցիոն վարակներով բուժման հետ կապված խնդիրներ կան։ Խնդիրներ կան, որ հիվանդանոցային դեպքերը ոնց որ թե շատ ավելի քիչ է, քան մենք այդպես նախկինում նախատեսում էինք, կանխատեսում էինք։ Նույնիսկ համալիրում էին, այսպես ասած, ամբողջ ներդրել։ Հա, որ պետք է անեն, այդպես որ եկել ենք մի հատ իրավիճակի, որ պետք է շատ խելացի մոտեցում ցուցաբերել։ Պետք է այն, ինչ որ եղել են այս փորձությունները, վելուծել, ու այս վելուծության հիման վրա հստակ ռազմավարություն ունենալ։ Ու այդ ռազմավարությունը պետք է կապ չունենա անձերից։ Կապ չունի, մենք ենք, դուք եք, մյուսներն են, ռազմավարությունը պետք է գնա հանուն Հայաստանի Հանրապետությունում մարդու, քաղաքացու առողջության։ Շատ հետաքրքիր ժամանակներ ենք ապրում, երբ որ մենք տեսեք իրար վրա ինչ եղավ, COVID համավարակ, դուք շատ լավ հիշում եք ինչ իրավիճակ էր, չէ, վերապրոֆիլավորված կազմակերպությունների թթվածինը չի հերիքում, դեղերը բերում են ինչ-որ տարբեր տեղերից, ինչ-որ տարբեր կլինիկաներում, այ վեցը բաժանմունք են, յուրաքանչյուր բաժանմունքը իր ձևով է այդ բուժումը անում, այսպես բան չեր եղել Հայաստանում, այս աստիճան կլինիկական քաոս էլի, կլինիկական առումով եմ ասում, եւ մեկ էլ այդ բոլորից հետո պատերազմ,
արդեն զինվորներ, վիրավորներ, վիրավոր, ես չեմ գնում զոհվածների մասը, ես գնում եմ կենդանի մարդկանց մասում, վիրավորներ, ես վիրավորների տեղափոխում, տեղը ճիշտ կազմակերպում, գիտեք, տրավմայի ժամանակ ելքը, ցանկացած տրավմայի, ցանկացած եւ հրազենային, եւ ճանապարհատրանսպորտային, եւ ցանկացած տեսակի տրավմայի ելքը 80% կապված է առաջին բուժի օգնությունից։ Այս օրենք է, որ պետք է բոլորը իմանանք։ Եթե առաջին պահին ճիշտ բուժի օգնություն եք ցույց տալիս, ելքի դրական լինելը 80% ապահովված է։ Դե այնպես կազմակերպեցին, որ մեր զինվորների դիերը հայտնվեցին նկուղում տիկին վարձ։ Ծաններ բան էր նկուղում հայտնվելը։ Ես դա իհարկե գուցե կան բաներ, որոնց մասին մենք որևէ մեկը ստերյակ չենք, բայց իմ վելուցելով, իմ ըստ ինձ, դա եղել է նրանից, որ մենք չենք կարողացել հստակ օգտագործել Հայաստանի Հանրապետությունում առկա դիահերձարանների, սառնարանների ամբողջ ռեսուրսը։ Թե ինչու չենք կարողացել, դա եղել է ստրեսի արդյունք, հանկարծակի սկսած պատերազմից այսպես հետևանք, որ այսպես լավ չկազմակերպեց, բայց սա խնդիրը դա է, որովհետև երբ որ մենք մեր կարողությունները գնահատում ենք, այդպես չէր, որ մենք պետք է ունենայինք այսքան, նույնիսկ այսքանակի զոհերի դեպքում, մահացած մարդկանց դեպքում այսպիսի իրավիճակ, եւ հետեւաբար այստեղ էլ պետք է հասկանալ, որ կառավարել է պետք է այդ ամեն ինչը, իսկ դա կառավարվում է տվյալ արտակարգ իրավիճակների ժամանակ համապատասխան օրենքով սահմանված կարգով, համապատասխան այսպես ասած արտակարգ իրավիճակի խորհուրդների եւ այլի կողմից, այնպես որ մեկ անձի վրա այսպես շատ գնալ կամ գնալ են կազմակերպության, որ իրենք, ես կարծում եմ, այստեղ եղել է համակարգային խնդիր, եւ եթե մենք ունեցել ենք սխալները, դա դեռ չի նշանակում, որ պետք է ուղղակի պաշտպանվենք։ Մենք այսօր պետք է հասկանանք, ունեցել ենք, վելուցենք եւ ինչ քայլեր ենք անելու, որ այլևս չլինի նման վիճակը։ Որևէ ձևով ոչ մեկը չի կարող մեզ այսօր ասել, որ այլևս այդ Հայաստանի Հանրապետությունում պատերազմական իրավիճակներ չեն լինելու, չէ, չենք կարող ասել, մեր ամբողջ շրջապատը այս պահին երում է դառնով, եւ ոչ մեկը չենք կարող ասել, թե ինչ իրավիճակ կլինի համավարակի հետ կապված։ Հետևաբար ճոխություն չէ, այսպես ասած, չակերտավոր առողջապահության համակարգը վստահել մեկին, ով առողջապահության հետ կապ չունի, Տիկին Վարդանյան։ Նկատի ունեմ նախարարը, ով ունի իրավաբանական կրթություն։ Գիտեք, ես շատ երկար եմ մտածել, թե ինչն է պատճառը։ Պատճառը երևի թե այդքան նա չէ, ինչ կան այն իներտ վիճակը, որը ունի առողջապահական հանրությունը, եւ որ երևի թե հենց պատճառը դա է, որ մենք ունենք այն, ինչ ունենք։ Ինչ վերաբերվում է կոնկրետ անձերի, ես ձեզ ասեմ, որ ընդհանուր համակարգային մոտեցումն է այդպես, այսինքն մեն առողջապահությունում չի այդ վիճակը, ցավոք սրտի, բայց նույնիսկ այդ վիճակում, եթե կարողանար տվյալ անձը իր շուրջը հավաքել մարդկանց, ովքեր ունեին այդ հնարավորությունները, գուցե եւ կուլկը դառնար հաջողված նախարար։ Բայց մենք տեսնում ենք, որ նախարարությունում կադրային ջարդ է այսպես ավտոս իրականացում, այն պրոֆեսիոնալները, ովքեր տարիներ շարունակ աշխատել են նախարարությունում, անկախ թե ովքեր էին նախարարները, ովքեր էին իշխանության, հիմա նախարարությունում չեն։ Ես հիմա ասեմ ձեզ, ես ուզում եմ հատ բերեմ Չերչիլի օրինակը։ Չերչիլը իր մասնագիտության մեջ, գիտեք, ամենաթույլը եղել է մաթեմատիկայից, և ամենաքիչ իմացել է ֆինանսական գործ, բայց ինքը եղել է հաջողված Անգլիայի ֆինանսների նախարար, եւ որ ուղղակի փորփրում ես հասկանում ես որտեղից, հա, եթե մենք ասում ենք ֆինանսների նախարար, ինչ ենք մտածում, որ շատ լավ ֆինանսիստ պետք է լինի, իմ կարծիքն էլ այդպեսին, հա, երբ որ փորփրում ես, ունեցել է բավականին լուրջ աղանդավոր օգնական, որը այդ բոլոր հաշվարկներ, հաշիվներ, կանխատեսումներ, գիտեք ինքը ինչ ծանր ժամանակներում է, չէ՞, ասենք իր պատերազմական եւ այլ իրավիճակում է Չերչիլ կարողացել այդ հարցը, եւ ինքը դուրս է եւ համարվում է Անգլիայի պատմության մեջ լավագույն ֆինանսների նախարարը։ Հետևաբար, եթե դու ճիշտ կազմակերպես այդ ամեն ինչը, այո, իսկ ինչ վերաբերում է ջարդին, գիտեք ինչ է իրականանում, խնդիրը երևի այդքան ջարդը չէ, ինչքան որ մոտեցումները այլ են, եւ այդ մոտ այն մարդիկ, ովքեր այդ մոտեցումներին համաձայն չեն, բնականաբար իրենք
չեն էլ իրենք էլ չեն կարող շարունակել աշխատելը, եւ առողջապահությունը միայն առողջապահության նախարարությունը չէ, կարելի է օգտակար լինել նաեւ եւ քաղաքացիական հասարակության մեջ եւ այլ տեղերում։ Պարզապես պետք է ունենան մի բան ընդամենը՝ լսելու, անկալելու եւ այսպես կոմունիկացիաներ ունենալու հատկություն, որը չունեն։ Դա է ամենակարևորը։ Եթե իրենք կարողանային լսել, կոմունիկացիաներ ունենալ, տարբեր հասկանալ ինչ են ասում այդ մարդիկ, ինչ են ասում, ինչի համար են ասում, դա գուցե եւ անձնական ամբիցիաները կող դնեին եւ ստացվեց, որ պատմության մեջ հաջող կլիներ, որ կլիներ եւ ոչ բժիշկ նախարար մեր պատմության մեջ եւ գին նախարար, եւ բայց չգիտեմ, պատմությունը կդատի այդ ամեն ինչը, թե ինչ ցուցանիշներ ինչ էր աԵղել։ Ես չեմ ուզում այդպես ինչ-որ առանց ինչ-որ մարդկանց վրա անհատներով առողջապահությունն էլի այսպես որոշել։ Հաշվեք ինչ պալատը բացահայտումներ արեց առողջապահության ոլորտի, հա, վերաբերյալ, ինչը բավական սվիններով ընդունվեց ազգային ժողովում, վստահ եմ դուք այդ ցեկույցին հետևել եք, ինչ կասեք այս ամենի մասին, եւ դրան զուգահեռ նաեւ առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էր ասել, որ Հայաստանում ինչ-որ թվերը չեն համընկնում, զոհերը վերա գրվել են կորոնավիրուսից զոհվածներին եւ այլն եւ այլն, ինչ է կատարվում իրականում եւ ով է այս դեպքում ճիշտ, հա, որ կողմներ իր այսպես ասած փաստերով ավելի ճիշտ։ Նայ հաշվի քնիչ պալատը ընդհանրապես այս վերջի տարիներին, գիտեք, ինքը վերածվել հաշվի քնիչ պալատի, իրամ հիմնական ֆունկցիա, եթե նա հաշվի քնիչ պալատի մասին օրենք կարդում եք նրա ընդհանուրը, ապա հիմնական ֆունկցիան դա պետական փողերի, բյուջեի, ֆինանսների ծախս արդյունավետություն, այսինքն ինչը արվում, մենք իմենք ունենք բյուջե, այդ բյուջեից ունենք հատկացումներ, տարբեր տեսակի, այդ թվում եւ առողջապահական հատկացումներ, չէ՞։ Եվ այս առողջապահական հատկացումներում կան ծրագրային բյուջետավորում է եւ կան որոշակի ոչ ֆինանսական ցուցանիշներ դրված, որոշակի ռազմավարական, այսպես ասած, խնդիրներ, օրինակ էլի, օրինակ մենք ֆինանսավորում ենք, չգիտենք, 36 կամ 37000 ծնդոկնություն, հա, օրինակ եմ ասում ձեզ։ Նույն ձևի կովիդի հետ կապված մարդիկ ընդամենը ծախս արդյունավետության խնդիր էին բարձացրել եւ պետք չէ սվիններով, պետք էր ընդամենը յուրաքանչյուր գետին հանգամանորեն պատասխանել, եւ որ այնտեղ որտեղ դա արվել էր հապճեպ, արագ, առանց պլանավորման, որովհետեւ դա արտակարգ իրավիճակ էր, առնվազն առաջին 3-4 ամիսը կարելի էր դա այդպես բացատրել, գուցե այդ նայվեր այլ պրիզմայով։ Հետևաբար պետք չի, ուղղակի պետք է հանգամանորեն բացատրել, սա առաջին անգամ չի, որ հաշվի քնիչ պալատը մտնում է առողջապահության նախարարություն, եւ նաեւ մյուս ստուգող կազմակերպությունները յուրաքանչյուր գործառույթի համար, այո, ֆինանսների համար պետք է ծախս արդյունավետություն ներկայացվի։ Ինչ ծախս, ինչ ենք անում, ինչի համար ենք անում, այդ նույն բանը ես ասացի միավորման հետ կապված, կամ ընկեր առողջապահության նախարարության քաղաքականություն մշակող մարդիկ, մաշկաբանության կենտրոնը միացնում եք արվածքաբանական կենտրոնին, որ ինչ անեք, ձեզնից որևէ մեկը չի կարողացել այս հարցերը մի հատ հասկանալ, որտեղ մաշկաբանական ծառայությունը, որտեղ արվածքաբանական ծառայությունը, արվածքաբանական ծառայությունը տանեք, միացնեք մի բազմապրոֆիլ հիվանդանոցի, ես կհասկանայի, որտեղ այդտեղ պետք են լինում տարբեր արվածքային հիվանդություն, կբարդ հիվանդություն ավականին, տարբեր տեսակի մասնագետներ, հա, եւ վիրաբուժական բլոկից եւ թերապևտիկ բլոկից, ռեանիմացիա է պետք, հեմոդիալիզ է պետք եւ այլն եւ այլն։ Մաշկային ծառայությունը, եթե դուք այդպես միավորման բան, ես դու ինֆեկցիոն, մաշկային, միավձիա, այդ իրար միացնեիք, եթե նույնիսկ այդպես գոնե այդ միացման սպեկտրը պետք է մի քիչ բժշկական լինի, եւ հետո կասեք, չէ, մենք անելու ենք, հետո էլ տրավմատոլոգիա, մաշկային, արվածքաբանական կենտրոն ենք սարքելու վերանա, գիտեք ինչ կա, այդ եղածը մի պետք չի քանդել, որ նորը սարքել, եւ առհասարակ ուզում եմ հարց տալ առողջապահության նորից քաղաքականություն մշակողներին, բոլոր պոլիկլինիկաներում պարտադիր ունեք մաշկային կաբինետներ, բոլոր։ Պարտադիր ֆինանսավորվում են շուրջ 700 միլիոնի կարգի ֆինանսավորումը գնում մաշկային կաբինետների բժիշկներին, բոլոր, բոլոր։ Հայաստանի Հանրապետությունում ինչքան որ պոլիկլինիկաներ կան, բոլոր տեղերում պարտադիր նեղ մասնագիտական կաբինետը։ Եվ հիմա հարց եմ տալիս ձեզ։ Արդյոք մեկը համակարգում, այսինքն պարապ կաբինետներ են դրանք,
պարապ, պարեսպունի մաստով էս պահին, ծավոք սրտի, չնայաս այնպես չի, որ գործում է, ինքնեց գործ առութով, արդյոք էս պահին դուք գոնեք արկա, գոնե մեկ կենտրոն չկա, որը վելուցի, մասնագիտական վելուցության մասնախոսքը, թվերի վելուցության կենտրոն, ազգային ինստիտուտում կա, այո, թվերը գումարվում է, ասում է, միատ ազգային վելուցական ինչ-որ միատ այսպես բանադրվում, դա ուրիշ բանը։ Այլ բանը, երբ որ դուք մասնագիտական, նոզոլոգիաները, ինչ հիվանդություն են բուժում, ինչ են անում, այս կաբինետներին ինչ-որ մեթոդական պետք է օգնել, լավ, եթե այսօր մաշկային այդպես արդիական չեք համարում, փոխեք։ Այդ կաբինետներում վերանայեք, այդ չգիտեմ, միակ ձյայի հետ կապված, չգիտեմ, կովիդի հետ կապված պրոֆիլակտիկան տվեք։ Ինչ որ բան փոխեք, որտեղ ժամանակները փոխվում է, մենք էլ պետք է նրանց հետ փոխվենք։ Այո, չի լինի սովետ միության այն ստանդարտը օգտագործել 2022-23 թվականին, բայց փոխեք, ինչ որ բան մի հատ վելուցեք, մեծ վելուցական արեք, բոլորին ներկայացեք, դրեք հանրային քննարկման, լսեք ձեր օպոնենտներին, որովհետև շատ հաճախ օպոնենտներն են ձեզ հուշում, թե ինչ անել, որից հետո արեք այն, ինչ որ անելու եք, խնդրեմ, ինչի մասին է խոսքը, ով է ասել, որ վիրաբուժական միջամտությունը կառավարման մեջ ընդունելի չի, ես ընդունում եմ, եթե ընդունում եմ, բայց դա պետք է ունենա հստակ, այսպես ասած, ծանրակշիռ ակունքներ, այսօր իշխանական բուրգը այնպիսին է կառուցված, որ շատ հարցեր ձեզ չեն տալիս, կանցնի մի X ժամանակ, կլինեն որոշակի փոփոխություններ և դուք կունենաք շատ հարցեր, ձեզ հարցեր կտան, որպեսի պատրաստ լինեք այդ հարցերին, իսկ իրենց ոչ մեկը տենց հեշտ, երկրագունդը փոքր է, գտնվում ես, մի տեղից կգտնեն, դուք պետք է այս հարցերին կարողանաք պատասխանել, հետևաբար այսօր շատ խելոք պետք է մոտենաք դրան, ոչ թե ուղղակի միացնում ենք իրար, այնտեղ գիտեք ինչ, որովհետև էլի տարածք ենք ազատում, էլի տանում ենք ընդեղ ենք տեղավորում ենք, չի լինի տենց բան, իսկ անհայտ կորելա ընդհանրապես ճառագայթային հիվանդության բուժումը, լավ հարց եմ տալիս, եթե վաղը ռազմական միջամտություն լինի մի ինչ-որ տեղ, իրավիմնու ռազմական գործողություն լինի, և օգտիրարվի ճառագայթային զենքեր տարբեր տեսակի, ով է բուժելու մեր զինվորներին, ով, ով է բուժելու, մենք այդ խնդիրը ինչ ենք անել, սկսելու ենք խնդրել այլ երկրներից, որ մասնագետ կա, որպեսի ճառագայթային հիվանդություն բուժի մեզ համար, չէ որ ժամանակին Չեռնոբիլի այդ վթարի մասնակիցների և այդպես հաշմանդամների, վետերանների, հա, վետերանները, ոչ շուրջ 3000 մարդ են, դա իհարկե հիմա քանի գնում պակասում են, բնական է, այդպես էլ պետք է լինի, այդ մարդիկ բուժում էին ստանում այդտեղ, լավ էին ստանում, վատ էին ստանում, փոխեիք, վերափոխեիք, լավ այդ բաժանմունքը միացնեք մի այդտեղ, բայց ինքը մեզ շատ կարևոր է, ստրատեգիականը, ճառագայթային հիվանդությունը դա ստանում են ճառագայթային զենքեր կիրառելուց, տարբեր տեսակի ասենք այդպեսի ճառագայթային ինչ-որ տեղերում ինչ-որ վնասվածներ ստանալուց ճառագայթային չէ, ինքը բարդ սպեցիֆիկ մասնագիտություն է, դրա մասին մոռացել եք, պրոֆեսիոնալ հիվանդությունների մասին մոռացել եք, այսօր մենակ միավորում ենք ինչքան ունեն գիտահետազոտական ազգային կենտրոններ, այսպես ինչ-որ տարօրինակ ձևով խառնվել է իրար, այսինքն ինչ մենք գիտություններ չենք անելու, պետք չի ոչ մի բան, ոչ մի բան պետք չի, շենքերը ազատենք, հետո կորոշենք ինչ ենք անելու։ Գեր Վարդանյան, դեպ այս Ուկրաինայի պատերազմի հետ կապված մեծ բացահայտումներ եւ աղմուկ բարձրացավ, թե ինչ է կատարվում ամերիկյան բիոլաբորատորիաներում, այդպիսի կան նաեւ Հայաստանում, որևէ վերահսկողություն առողջապահության նախարարությունը ունի այս առումով եւ դուք որևէ մտահոգություն ունեք, թե ինչ է կատարվում այնտեղ։ Այն կա, այն լաբորատորիաները, որոնք այդ Պենտագոնի տետրայի սրագրով է իրականացվում, իհարկե գիտեմ, ինքս 20 ժամ եղել եմ այդտեղ աշխատանքի ժամանակ եւ շատ լուրջ վերահսկողություն է իրականացվում, այն ինչ որ կա մենք տեսնում ենք, բավականին լուրջ վերահսկողություն է իրականացվում առողջապահության նախարարության կողմից, հիվանդների վերահսկման կանխարգելման կենտրոնի ինքը ենթակայության տակ են այդ լաբորատոր ցանցը, եւ այն ինչի մասին խոսում էին ինձ համար անհասկանալի անկեղծ ասած, որովհետեւ այն գործառույթները, որոնք իրենք իրականացում են այդ հանրային լաբորատոր ցանցի եւ նաեւ ռեֆերենս ցանցի ստեղծումը, ինքը բավական առաջադեմ ինչ ամեն դեպքում որպես հանրային ոլորտի հանրային առողջապահության լաբորատորիաներ, այն ինչ որ խոսում են այդ ռազմական մասով, իհարկե դա այդ մասը մեզ ընդհանրապես հասու չէ, բայց վերահսկողություն միանշանակ կա,
միանշանակ հստակ վերահսկողություն կա, բոլոր մասնագետները այդպես շատ վերապատրաստված են, շատ լավ գիտեն իրենց գործը, այդպես այդ լաբորատորիաները բավական ժամանակակից, այսպես ասած, մոտեցումներ ունեն, բավական։ Իսկ ինչի մասին խոսում էր ռուսական դաշնությունը, դա մեզ հասու ինֆորմացիա չի, իմ տեսածը, ընդամենը հանրային առողջապահության ոլորտի լաբորատորիաների այդ գործունեությունն է, որտեղ տարբեր տեսակի հետազոտություններ են իրականացնում, կապված ջրից, սկսած վերջացած այդ ինֆեկցիոն օջախներից վերծրած, ու բավականին լավ սարքավորումներով, նորացված, վերապատրաստված մասնագետներով, այսպես էլի։ Մնացածը ինչ վերաբերում է մտահոգությանը, միանշանակ մենք կոնկրետ իմ անձնական սա իհարկե կարծիքն է, որ այո, պետք է մտահոգվել, որովհետև այսօր աշխարհում եւ նաեւ մեր տարածաշրջանում իրավիճակ է ստեղծվել, որտեղ անհասկանալի, այսպես վերադասավորություններ է լինում, ընդհուպ կարող եւ մեթոդների արչեւ ոչ մեկը չկանգնի, մենք պետք է զգոն լինենք, բայց այն ես չգիտեմ, գուցե այդ կան լաբորատորիաներ, որոնք առողջապահության նախարարության ենթակա չեն, կան այդպիսի լաբորատորիաներ, որոնց մենք տեղեկություն չունենք, բայց կոնկրետ մեր մասը, տեսանելի մասը, այն ինչ որ մենք տեսնում ենք, ինքը հանրային առողջապահական ոլորտին ծառայող հանրային լաբորատոր ցանցեր են ու շատ լավ ցանցեր են։ Հիմա նորից գլուխ է բարձրացնում կորոնավիրուսը, մյուս կողմից էլ կապիկի ծաղիկը, այսպես ասած, հիվանդության մասին խոսվեց, որի մասին այդպես էլ որևէ սպառիչ տեղեկատվություն չստացանք, իսկ կորոնավիրուսի հետ կապված էլի ինչ որ սպասողական, ցրողական, այսպես ասած, պատասխաններ ու մեկնաբանություններ է, կարող է հերթական անգամ Տիկին Վարդանյան կանգնենք, այսպես ասած, կոլապսի առաջ ու չիմանանք, թե էլ որ հիվանդին, որ հյուրանոցում ու որ միջանցքում ենք տեղավորելու։ Ինչ կասեք այս մասին եւ որը պիտի լինի այսօր մեր առողջապահության քաղաքականությունը։ Մեր իմ կարծիքով այսօր առողջապահության քաղաքականությունը, ես այդ հենց դա ինի կատմի, որ այն ինչ որ անցել ենք այդ փորձությունը, պետք է լավ վերլուծվի եւ հստակ քայլեր արվի, որպեսզի նույն աժոտաժային, այսպես ասած, արագ իրավիճակային բժշկությունից պետք է անցնենք պլանային բժշկության, ինչ կաներ ծանրեն ժամանակները։ Իրավիճակային է հետեւյալն է, այստեղ սրան ընդունեք, այնտեղ նրան ընդունեք, այստեղ 3 կոյկա էլ ավելացրեք, այստեղ չէ, այդպես պետք է չէ, այդպես կարող է լինել այն առաջին ժամանակները, երբ որ անկեղծ ասած, բնությունը մեզ ապտակեց, եւ որովհետեւ մենք արդեն տևական ժամանակ մոռացել ենք, այսպես ասած, ինֆեկցիաների մասին եւ հստակ վարում ենք ոչ վարակի չառավել տարածված հիվանդությունների, ինֆարկտ, ինսուլտ, հա, ուրսկաբանական, այսպես հիվանդությունների հետ կապված այսպես քաղաքականությունը, եւ հիշեցրեց իր մասին, ասեց, սպասեք, մենք ես դեռ կամ ու ես կարող եմ այսպեսի ոնց փոթորիկներ առաջացնել ամբողջ երկրով։ Ինչ վերաբերում է համավարակին, իհարկե այս նորից ակտիվացել է եւ եվրոպական տարածաշրջանը եւ տարբեր տեղերում, ինչ կլինի Հայաստանի Հանրապետությունում եւ արդյոք մենք կընկնենք նորից կոլապսի մեջ, ես կարծում եմ, որ առողջապահության նախարարության ներկայացուցիչները գոնե այս անգամ նախնական ունեցած արդեն իսկ բազայի վրա, որովհետեւ դուք շատ լավ հիշում եք, ու մենք էլ շատ լավ պետք է ազնիվ անկեղծ ասենք, որ մենք ունենք թթվածնի խնդիր, չէ՞, թթվածնային կայանների խնդիր, մենք ունենք դեղորայքի, այսպես ասած, նոր դեղորայքի սպասարկման, մենք ունենք մոտեցումների, ընդհանուր մոտեցումների, թե ինչպես ենք մոտենալու կովիդով հիվանդին, հա, որն է ճիշտ, այս մոտեցումներից խնդիր, ինքը նոր հիվանդություն է։ Եվ առաջնյերթին ունենք անլուրջ հայտարություններ, որը, այսպես ասած, հանրությանը սխալողությամբ տարավ, հա, նկատի ունեմ ամենաբարձր մակարդակով արաղով շփել եւ այլն։ Ընկալումներ այդպիսի, ընկալումներ, նորից եմ ասում, մենք ինչի չենք, ինչի հետո հանկարծակի ասենց ստրեսի մեջ են եղել, որտեղ տարիներով, այդ թվում եւ ես եղել եմ նաեւ ոչ վարակի հիվանդությունների Հայաստանի պատասխանատուն, առողջապահության համաշխարհային կազմակերպում 4-5 տարի, երբ որ բժշկականության քաղաքականության վարչական պետ էի, եւ երբ որ մենք տարբեր տեսակի եվրոպական տարածաշրջանի, ասենք այդ հավաքներին հանդիպում ենք, այնտեղ ընդհանրապես շատ կար իհարկե ինֆեկցիոն կոմպոնենտը կար, բայց ինքը Գիրակը շարում էր ոչ վարակիչը, ոնց որ թե մոռացել ենք, հիշողության են ամենաանկյունում էր, թե ինչ կարող են լինել համավարակների ժամանակ։ Իսկ ինչ վերաբերում է մոտեցումներին,
դա ինձ թվում է ընդհանրապես դրսևորման խնդիր է, մարդիկ այդպես են դրսևորում, պետք է կառավարման փորձ ունենալ, պետք է երկար տարիներ, կարծում եմ այդ նույն մարդիկ հիմա արդեն էլ իրենց այդպես չեն պահի, անփորձություն, մոտեցումների այդպես ոչ մեկը չէ պատկերացնում, որ 5000 մարդ շուրջ կմահանա, ասի մահանալ բառս չի պատտում, ասում եմ զովի կովիդից, որ մարդիկ այսպես կարող են օրերով հերթ կանգնել, որպեսզի հիվանդանոցային բուժօգնություն ստանան, որ մենք ամբողջ Սուրբ Գրիգոր լուսավորիչ հիվանդանոցը իր մահճակալային ամբողջ ֆոնդով է կսարքենք կովիդային հիվանդանոց, հիմա հետ ենք գալիս, հետո ուրեն գնալու չգիտեմ, հա, այսինքն այս խնդիրները պետք է ճիշտ ենք անում, թե չէ ծախս արդյունավետ ենք օգտագործում, այս արդյունավետ ենք օգտագործում ֆինանսները, սա կարևոր է, այսօր կարող են, այո, կարող են իրենց ղեկավարությունը այդպես այսօր դեռևս այդպես չի անդրադառնում, բայց մի օր հաստատ այս ամեն ինչը շատ ավելի մանրամասն են նայելու, որտեղ դուք հիմա ճիշտ եք արել, որ Սուրբ Գրիգոր լուսավորիչը վերադառնում արդեն նորից սոմատիկ հիվանդությունների, գիտեք ինքը վերապրոֆիլավորված էր, հիմա հարց եմ տալիս, երբ որ կտրուկ ավելացավ քանակ, ինչ ենք անել, նորից հետ ենք գնալու կովիդի, ես գնալը գալը անել ես բոլորը, եւ ռեսուրսա, եւ ժամանակա, եւ ֆինանսական, եւ կադրային, եւ այլ ռեսուրսներ, չէ՞, օգտագործում պետք է շատ խելոք վելուծվի եղածը, եւ նորից եմ ասում, իրավիճակային բժշկությունը, որով զբաղվել ենք մինչեւ հիմա, դա այդ ցայտմոտային վիճակից, հիմա պետք է անցնենք հակառակին, պետք է անցնել պլանային հստակ ցուցանիշներով առողջապահության պլան, 3 ամսվա համար պլան, 6 ամսվա համար գործողությունների պլան, 1 տարվա համար պլանի շեղումը ինչի հետ է կապված, իսկ ինչ վերաբերում է համավարակներին, այո, կարող են համավարակներ, իսկ եթե չենք գնա կոլապտոիդ վիճակի, այսինքն ինչ ենք անել, եւս 25-30 բժշկական կազմակերպություն վերապրոֆիլավորելու ենք, հետո նորից հետ ենք գնալու, հետո նորից ասելու ենք, գիտեք ինչ կա, վերջ, արդեն այս փուլի էտապի բանել վերջացրեցին կովիդը, հետո կովիդից հետո կգա մի հատ ուրիշ ինֆեկցիա եւ այլն, այսինքն այս պահին մենք պետք է դա կարողանանք, իհարկե վերջնական կանխատեսել չեն կարող, բայց կարող են շատ հստակ այսպես ամրագրել իրենց աշխատանքներ, եթե դուք ուշադրություն եք դարձրել, կովիդի ֆինանսավորումը անում են հիմնականում պահուստային ֆոնդից, ինքը չի պլանավորված, ինքը ամեն ամսվա կատարողական հիման վրա գումար են տալիս, դա ի՞նչ անշան, դա իրավիճակային բժշկություն է, դա պլանային բժշկություն չի, մեր բյուջեի տրամաբանությունը ուրիշ է, եւ հետեւաբար եթե մենք ապրելու ենք այս իրողության մեջ, իսկ ինչպես տեսնում ենք այս իրողությունը, դեռևս ավարտված չի այս մարտահրավերները, հետեւաբար բարի եղեք եւ վելուզականը տվեք հստակ, իսկ ինչ վերաբերում է կբանային, հիշում եք եթե որ դուք ասել նոր մի փոքր առաջ ասեցիք, անդրադարձանք այդ կապված է դիակների բան, այդպես անախորժ տհաճ, շատ տհաճ իրավիճակի, այս վիճակն էլ էստեղ է, խուճապն է արել ու կարա ոչ ճիշտ կառավարումը, կարող է որոշակի ժամանակ անց անախորժ եւ մութ պատմություններ դուրս գան, նաեւ այստեղ սրա հետ կապված մասնավորապես պատվաստանյութերի, դրանց ոչնչացման ժամկետանց լինել չլինելու եւ այլնի հետ կապված, դուք այստեղ վտանգներ տեսնում եք? Ես վտանգ տեսնում եմ միայն պատվաստում իրականացնողները, դա առողջության առաջնային օղակում աշխատող բժիշկներ, կոչ եմ անում բոլոր բժիշկներին, որևէ պատվաստանյութ ժամկետանց, ես իրենք հասկանում են ես ինչ եմ ասում, այնպես կոռեկտ չի ավելի բաց խոսելը, կոչ եմ անում չանել նման բան, երբեք չան, եւ առհասարակ ոչ միայն կովիդի կանխարգելման ուղված ասենք այս պատվաստանյութերը, այլ ընդհանրապես որևէ այլ պատվաստանյութ, այլ դեղ ժամկետների մեջ, միայն ժամկետների մեջ, իսկ ինչ վերաբերում է մութ պատմություններին, գիտեք կարող են լինենք, բայց դրանք լինելու են էպիզոդիկ, դրանք էպիզոդիկ են լինելու, իսկ տվյալների մասով նորից եմ ասում, կառավարման թերություններն է, մենք ունենք արմետ համակարգ էլեկտրոնային, մենք ունենք ձերքով հավաքագրվող եւ այլ արմետ համակարգի մուտքագրման հետ կապված այս բոլոր խնդիրները ստացվել է, որ ինչ որ մեկը մյուսի ինչ կանով է դամ միտումնավորված,
արդեն պետք է այնպես լուրջ հետաքննություն անեն, հասկանալ, բայց որ նույն համակարգում կան նման խնդիրներ այլ ոլորտներում, այսինքն ինքը զուտ տեխնիկական խնդիրներ կան, ես օրինակ մի քանի անգամ հայտնաբերել եմ, մարդը մահացել է, բայց իրան դեռ դուրս գրված չէր, այսպես մի շատ էր խառնաշփոթը, կապված որ հավելվածներ են ավելացնում, կապված որ ինքը իհարկե օգնեց, արմետ էլեկտրոնային համակարգը բավականին թափառ է, եթե մինչև այդ ընդհանրապես միայն պետական պատվերի մասն էր անում, հիմա ինքը բավականին հավելվածներ ունի, սա դրական բան էլ ունի, այսինքն ամեն ինչ չի, որ բացասական է գնում, ինքը դրական էլ ունի, չէ՞, այդ իրավիճակը բերում, բայց ես ուղղակի կոչ եմ անում, որ դրական լինի նաև այս անցած ճանապարհի վերլուծությունից արդյունքներին ինչ-որ մի բան արվի, արդյունքում գիտեք ինչ, այստեղ անհատներ, նախարար, փոխնախարար, կամ այս մարդիկ անցողի գնացող մարդիկ են, կարևորը մարդկանց առողջությունն է, կարևորը չվնասեն առաջինը, բժշկությունը այդ մեծ օրենք ունի, ասում են նոլի նոցերը, մի վնասի առաջինը, այսինքն տեսեք ինչքան խելոք են եղել են հեվանից սկսած Հիպոկրատից, որ առաջինը չեն ասում օգնի, ասում են մի վնասի, որպեսզի կարողանան առողջապահ բնակիչ է դրանից օգտվի, բնակչին դրական ինչ-որ առողջապահական այսպես ասած միտումներ լինի մնացածը, հուսանք որ այդ դիտակցումը կլինի մեր առողջապահության ոլորտը համակարգողների մոտ, շնորհակալ եմ հետաքրքրության համար, շնորհակալ եմ։